Ողջույն հարգելի հերոստատիտող։ Դադալով ձեր ջերմ արձագանքներից կարելի է վստահ ասել, արժենորից անցնել և վերապրել այս ուղին։ Ժողովրդական երգի ուղին է Շանթի եթերում և տաղավարում է մեր այսօրվա ուղեկիցը։ Ժողովրդական երգիչ նախագծի 4-րդ եթերաշրջանի ֆինալիստ Սուրեն Ավոյանը։ Բարերեկո։ Բարերեկո։ Ինչպես ես հարազատ տաղավարում։ Շատ-շատ լավ և շատ բարձր տրամադրությամբ, քանի որ գտնվում եմ իմ շատ սիրելի Շանթի հեռուստաընկերությունում։ Որքան ժամանակ անցավ, չէ՞, արդեն 4-րդ եթերաշրջանից հետո, ինչպես էր քո կյանքն ընթանում մինչև ժողովրդական երգիչ նախագիծը և ինչպես այն ընթանում ավարտից հետո։ Իհարկե շատ բան փոխվեց նախագծից հետո, շատ-շատ բաներ։ Հիմա զբաղվում եմ իմ առաջին ձայնասկավառակի աշխատանքներով, որին էլ կհաջորդի արդեն նոր տեսահոլովակը։ Այս մասին դեռ կխոսենք մենք իհարկե հաղորդման ընթացքում։ Ինչ ես հիշում առաջին համերգից, ինչու որոշեցիր մասնակցել, ինչպես եղավ այդ ընթացքը, որ որոշեցիր եկար, մասնակցեցիր անցար լավագույն 14-ի մեջ, եւ դե ինչպես բոլորը ես էլ շատ-շատ եի ուզում մասնակցել եւ անցնել գոնե առաջիկայում, ասեմ, երազանքի նման էր, որ անցնեի լավագույն տասնյակի մեջ, որը հաջողվեց, շատ-շատ ուրախ էի անչափ։ Առաջի համերգը դե լարվածությունը շատ էր առաջին համերգին, հուզմունքը շատ էր, բայց լավ անցավ, շատ լավ անցավ և այդ ամեն ինչը կամաց-կամաց արդեն վերացավ։ Այո, առաջարկում եմ հիմա միասին վերադառնալ և դիտել առաջին համերգի քո առաջին կատարումը։ Առաջին իսկ նոտայից զգացվեց Սուրենի երգի կուլտուրան, գրագետ խոսքը և հատկապես գեղեցիկ պիանոները, դիտենք միասին Աշուխ Շերամ, Շորորա։ Ağın terazı bulur.
Երբ հիմա դիտում ես քեզ, արդեն 1 տարի է անցել, ինչը կփոխեիր։ Ժյուրին բնական է գովեստի խոսքեր եւս ասել է, բայց չէ որ նկատողություններ էլ է եղել, այժմ համաձայն ես դրանց հետ։ Իհարկե, կարծիքների հետ միշտ էլ համաձայն եմ եղել, սխալներս միշտ փորձել եմ ուղղել, բայց քանի որ շատ ժամանակ չի ինչ ավարտվել է նախագիծը, այդպիսի մեծ փոփոխություն երկեցողության մեջ չեմ տեսնում։ Կողքից քեզ դիտելիս, լսելիս, ինքդ քո սխալները նկատում ես։ Իհարկե։ Դրանք շատ են ես քեզ։ Նկատում եմ, չէ, շատ չեն, սխալներ կան անգամ թեկուզ նախագծի ընթացքում, որ եղել են, ոչ ոք չի նկատել այդ սխալները, անգամ ժյուրի անդամները չեն նկատել, ես նկատել եմ եւ հաջորդ անգամ ուղել եմ, չէ՞։ Փորձել ես շտկել։ Եթե հիմա տես, խոսեցինք շորերա երկիտ, եթե հիմա երկես այդ երկը, երբ արդեն 1 տարի, 2 ամիս ժամանակ անցել, եթե չեմ սխալվում, եւ այն ժամանակ երբ երկում էր, ինչ փոխված կլինի։ Ավելի հիմա ավելի վստահ կերկեմ։ Միայն վստահությունը։ Դե հա։ Լավ, անցնենք հաջորդ համերգին։ Այս երգի շնորհիվ Սուրենի ձայնը համարեցին ծորուն, իսկ չորրորդ երգող սերնդին համարեցին ոսկե սերունդ։ Վաչե Հովսեփյան, խոսք Վահան Տերյանի, էստոնական երգ։ Երբ կհոգնես, կգազազես աշխարհի, դարձիր իմ մոտ, վերադարձիր դու նորից։ Վերստի քեզ տանջել ցավաց սիրտես միայն քեզնով է շնչել չի կամենա նա վերստի Kestanje. Եթե բախտն ու ալքները քեզ ճպտա օտար մարդիկ քեզ սիրաբար ողջույն տա Բախտիդ համար իմ անգի, սակայն դարձիր, վերադարձիր, դու կարգիր, գուցե ես նա,
Sakayn dartsir, vera dartsir. Süren Կան երկեր իհարկե ժողովրդական երկերը բոլորը սիրում են եւ կատարել են բազմիցս, կան երկեր, որոնք շատ ավելի ճանաչելի են եւ կան երկեր, որ ոչ այնքան շատ չեն կատարվել։ Ըստ քեզ որ երկերն են ավելի հեշտ երկելը, որոնք ճանաչված են, թե ոչ այնքան։ Իհարկե դե որ երկը ինքը ճանաչված է լինում, այսինքն բոլորը իմանում են անգիր երկը ավելի դժվար է, ավելի շատ ճիշտ պետք է երկես։ Բայց երկիչի համար ինձ թվում է կապ չունի, երկը ճանաչված է, ճանաչված չի, պետք է ճիշտ երկես եւ լավ երկես։ Իսկ երբ այն ներկայացրել են արդեն փայլուն մասնագետներ եւ այն ընդունվել է որոշակի այդ տիպի մեջ, փորձել քո խոսքը ասել այդ երկով հնարավոր է, թե սա շատ բարդ է եւ երևի թե ավելի չարժե։ Բարդ է, բայց հնարավոր, անհնարին չէ։ Իհարկե մենք էլ լսում ենք մեր մեծ երկիչներին, վարպետներին, բայց այնուամենայնիվ մենք փորձում ենք մեր ձևով ներկայացնել եւ կարեւորը երգը ճիշտ հասկանալ։ Երբ որ ճիշտ հասկանում ա երգիչը երգը, կարողանում ա ճիշտ տեղ հասցնել։ Այսինքն պետք է կարողանալ կերտել սեփական ձեռագիրը, այո։ Այո։ Դա քեզ հաջողվեց հաջորդ ելույթի ժամանակ, այն երգը, որը հիմա կդիտենք, ունեցել է իր փայլուն կատարողները տարբեր ժամանակներում, բայց Սուրենը կարծես նոր կյանք եւ նոր շունչ տվեց դրան։ Աշուղ Աշոտ, ուր է կամ ով դու Գուսան։ Viravore
Քո առաջվա Քեզ համար ամենից բարդը նախագծում, մրցակցությունը, թե ընկերներ ձեռք բերելը, բայց միևնույն ժամանակ նաև մրցակցելը, չէ՞ որ մրցույթը մնում է մրցույթ։ Թե բարդ երկերը, որոնք պետք է շատ արագ սովորել, ի՞նչ է։ Դե երկերը առաջինը, բայց ես միշտ առաջի համերգից հետո միշտ իմ հարցազրույցներում նշել եմ, որ ես չեմ սիրում մրցույթներ։ Եվ որպես մրցույթ չեմ վերաբերվել։ Երևի հենց դա էլ եղավ պատճառը, որ հասա մինչև ֆինալ։ Այսինքն ես բեմ դուրս չէի գալի մտածելով, որ մրցույթի եմ մասնակցում, որ ես դուրս չմնամ, որ ես ինչ-որ մեկից լավ երգեմ։ Ես միշտ դուրս էի գալիս բեմ, շատ լավ ներկայանում հանդիսատեսին և փորձում էի շատ լավ կատարել իմ երգը։ Երևի դա էլ նպաստեց նրան, որ հասա մինչև ֆինալ։ Մնացածը թողնում էր հանդիսատեսին։ Իսկ մասնակիցների հետ ու իրոք մեր նախագիծը այն նախագծերից է եղել բոլոր 4-ի մեջից, որ լարվածությունը ընդհանրապես չէղ է, շատ մոտիկ ենք եղել մասնակիցներով իրար հետ, հատկապես Գրիգորի հետ եմ ես շատ մոտիկ եղել, անգամ համերգներից փորձերից հետո միշտ ամեն օր իրար հետ էինք, ու չենք է պատկերացնում, որ վերջում ես ու ինքը հենց հայտնվեց։ Ինչ կստացվի վերջում։ Բայց չէ, որ սա մրցույթ է, դուք ի սկզբանե եկել էիք մրցույթին մասնակցելու, չէ՞։
Եթե ասում ես, որ չէի սիրում, որ ցույց տալու։ Այո, ես հաջողության հասնելու։ Ահա, ճանաչելի լինելու եւ շատ երկեր երկելու։ Նպատակս դա էր, որ ավելի կատարելագործեի իմ երկեցողությունը։ Կատարելագործման դպրոցը իր եկել, եթե կարելի այդպես ասել, ավելի քան թե դեպի մրցույթ։ Մրցույթ։ Ահա, շատ լավ։ Պաստորեն, դա քեզ չխանգարեց, ներկայացրեցիր ամեն անգամ, ինչպես դու ես ասում, փորձեցիր ներկայանալ շատ լավ, վերջում մնաց հանդիսատեսի որոշմանը եւ դուք հասար ֆինալ, ինչը շատ բարդ է։ Անցնենք առաջ։ Նախագծի ողջ ընթացքում հնչեցին բազմաթիվ երգեր եւ հրաշալի ելույթներ, սակայն հատկապես այս երգը սիրվեց հենց Սուրենի կատարմամբ։ Քարավան, Երևան Սարդարյան։ Երկը կարծես թե իսկապես դարձավ քո այցեքարտը, այս երգով քեզ էլ ավելի սիրեցին։ Իսկ դու որ երգը սիրեցիր նախագծում։ Դե իհարկե բոլոր երգերս էլ շատ եմ սիրել, բայց Քարավանը էլ ավելի եմ սիրել, քանի որ երգը ինձ բերեց հաջողություն։
workshop pool-in երկեցի քարավան եւ քարավանով անցա լավագույն տասնյակ, ինձ համար շատ հարազատ երգա դարձել։ Եվ հաջողակ։ Հաջողակ։ Հաջողակ երգ քեզ համար։ Հիմա որ երգն է։ Կարող ենք ասել, որ այն քո հոգու երգն է։ Քարավանը։ Կարելի է այդպես էլ ասել։ Անգամ հիմա այսքան ժամանակ երբ արդեն անցել է, չի փոխվել։ Չէ։ Լավ, անցնենք առաջ։ Ինչպես յուրաքանչյուր եթերաշրջանի ժամանակ, այնպես էլ 4-րդ եթերաշրջանում համերգներից մեկը ամբողջությամբ նվիրվեց Սայաթնովայի երգացանկին։ Սուրենին բաժին հասավ «Մե խոսք ունիմ» ստեղծագործությունը։ Դիտենք միասին։ Խոսքունիմ ինքիմ ազով, անգաչարով աչքիլում, սրտումս ինթիզարունիմ, կուտիսեմ Acab ki zinç get himari Genum iskharov açkiluz Aşkars aşkharov kıştatsa Yiskizani sova Hazar dard unena Yes sertumas ochimasi Im huki hekimanduni Yes selurish shashima Սայաթնովեն ասաց զարում, իս են մահին մահշի մասի, հենչ ակելի դում վերես նաց, Այս գեղեցկագույն երգերից մեկը փաստորեն ունի երկու տարբերակ։ Ինչու ընտրեցիր հենց այս տարբերակը։ Երգը ես չընտրեցի, մենք նախագծի ընթացքում մենք չենք ընտրում մեր երգերը, այլ մեր շատ սիրելի վարպետը Մխիթար Քեցյանը։ Մենք երգը տալիս են ու սովորում ենք։ Իսկ ընտրությունը իմը չի եղել։ Տարբերակի ընտրությունն էլ քոնը չի եղել։ Ոչ։ Այս դեպքում գուցե կա ցանկություն, գուցե ունես ցանկություն երգել մյուս տարբերակը երգի։ Իհարկե, մյուս տարբերակն եմ երգել։ Որն է ավելի լավ ստացվում ըստ քեզ, ըստ մասնագետների թեկուզ։
Երկուսն է լավն են, բայց երևի իմ երկաս տարբերակն է, ինձ հոգի առազատ։ Փաստորեն մասնագետները ճիշտ ընտրություն են կատարել, ինչպես միշտ։ Ինչպես միշտ։ Բարի, այս ելույթից հետո երկար ծափահարեց ոչ միայն հանդիսատեսը, այլև երգի հեղինակը։ Ինչպես ասվեց, լավագույն և փառահեղ կատարում էր։ Ի վերջո մոր մասին, այլ կերպ պարզապես հնարավոր չէ երգել։ Սասուն Պասկևիչյան, Խոսք Համոսահյանի, Մայրս։ Դու իմ միակն էիր, ինչպես Հայաստան ես, տանը շրակն էիր, և ծուխն էր տանը ես, քոնը իմն էր, իմը քոնը, հավիտյան ես, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստան ես, երկիրն էիր, նրումն ու լիրն էիր, ճակատագիրն էիր, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստան ես, մայրս, մայրս, բաժինն էիր, և իմ բագինն էիր, խառնված էիր, դու շնչին իմ էության ես, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստան, և իմ երկիրն էիր, լրումն ու լիրն էիր, ճակատագիրն էիր, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստան, ինչպես Հայաստանը ես։
հիշում ես ելույթի հետո Սասուն Պասկևիչյանն ասաց, որ առհասարակ ամենադժվար թեման երկարվեստում մոր մասին թեման է։ Համաձայն ես այդ կարծիքի հետ։ Իհարկե համաձայն եմ, երկելն էլ շատ բարդ է, քանի որ ես էլ համերգին հուզվել էի, իհարկե բեմական հուզվածություն չէր այդ հոգեվիճակից, մայրս էլ հենց դիմաց էր ստաց, հուզվել էի ու իրոք ամենաբարդ թեման է։ Օգնեց մորդ ներկայությունը, թե ոչ, որովհետև երբեմն լինում են մասնակիցներ, որ ասում են ոչ, որ ներկայ է լինում, ավելի եմ լարվում։ Չէ, ավելի օգնեց եւ ավելի մոտիկ է զգում այդ բանին մայրիկիս։ Օգնեց եւ երկը շատ սիրվեց հեռուստադիտողի եւ հանդիսատեսի կողմից։ Սուրեն, ես հիշում եմ, որ քո ելույթներից հետո ժյուրիի անդամների կարծիքները մշտապես հակասական էին։ Նրանք համակարծիք չէին, դրական էին ինչ-որ կարծիքները, բայց շատ տարբեր էին իրարից։ Ինչ ես կարծում, ի՞նչ էր պատճառը։ Կարծում եմ, որ պատճառն այն էր, միշտ ավելին էին պահանջում ինձանից։ Քան նախորդ համերգին, հա՞։ Այո։ Կարծում եմ դու ես մեղավոր, որովհետև եթե ես ճիշտ եմ իհարկե հիշում, առաջին համերգին նշաձողն այնքան բարձր էր, կատարումդ այնքան լավն էր, որ հետո բնական է պիտի ավելի ու ավելի լավ երգեիր։ Այնպես որ ժյուրի անդամներին չենք մեղադրում։ Անցնենք առաջ։ Հրաշք երգ, հնչեղ ձայն, նոր շունչ, հիանալի տեմբրալ կատարողականություն, լրջություն եւ երազանց կատարում։ Այս բոլոր գովեստի խոսքերը Սուրենի ընդամենը մեկ ելույթի մասին են։ Աշուղ Աշոտի ամենաբարդ երգերից մեկը երգեց Սուրենը՝ «Օջախում»։ Oh,
որ շատ բարդ էր, ես հիշում եմ անգամ ելույթից հետո Արսեն Սաֆարյանն առաջարկեց դուետ երգել միասին, չէ՞, Արսեն Գրիգորյանն ասաց, որ Սուրենը պետք է աշխարհի հայությանը, ինչպես է շարունակվում քո ճանապարհը ժողովրդական երգիչ նախագծից հետո, ինչով ես դու զբաղվում այժմ? Այժմ զբաղված եմ իմ առաջին զայնասկավառակի աշխատանքներով, ամբողջ օրս անցնում եմ ստուդիաներում, մինչև երևի տարեվերջ պատրաստ կլինի ձայնասկավառակս, որին էլ կհաջորդի արդեն իմ առաջին տեսահոլովակը։ Ինչպիսի երգեր կլինեն, միայն աշուղական, թե նաև կոմպոզիտորական։ Երկուսից էլ կլինեն, բայց ավելի գերիշխողը աշուղական երգերը կլինեն, քանի որ աշուղական երգերը ինձ շատ ավելի հոգեհարազատ են։ Իսկ տեսահոլովակը արդեն որոշել ես, որ երգի հիման վրա կնկարահանես, թե դեռ գաղտնիք է, չենք մտածում։ Որոշված է, որ երգը պետք է նկարեմ, բայց դեռ չեմ ուզում դրա մասին խոսենք։ Շատ լավ, հուսով եմ շուտով միասին կխոսենք այս մասին, արդեն երբ տեսահոլովակը պատրաստ կլինի։ Եվս մեկ բարդագույն երգ այս անգամ Շերամի երգացանկից։ Վերևից ներքև պիանոյից ֆորտե հատիկ-հատիկ շարեց բոլոր նոտաները և իհարկե հուզեց բոլորին։ Աշուխ Շերամ, Սարեր Կաղաչյան։ Sarıl
Sarı nukarı
ուրիշն է թիրե քո սիրած յարի Եվս մեկ շատ բարդ երգ, եւս մեկ հիանալի կատարում։ Սուրեն, քեզ կարծես թե վստահել են միշտ ամենաբարդ երգերը, եթե չեմ սխալվում իհարկե։ Դու քեզ դրանից լավ ես զգում, թե մտածում ես, ինչի են այն հեշտ երգերը։ Իհարկե, ոչ, ես շատ-շատ լավ եմ զգում եւ շատ եի աշխատում, որպեսզի կարողանայի շատ լավ ներկայացնել, որտեւ իրոք շատ բարդ երգեր էր։ Անկամությունը արդարացնել, այո։ Եվ անգամ ինձ փողոցում էլ որ տեսնում էին կամ հարազատները, բարեկամները միշտ ասում էին, ինչի ռիթմիկ երգ չես երգում, մի քիչ պարենք, ես գում ենք, կամ չէ երգում ընդհանրապես ռիթմիկ երգ, բայց շատ-շատ լավ է ես զգում, որ բարդ երգեր եմ սովորում, որտեղ դրանք արդեն հետագայում ինձ շատ-շատ պետք են գալու, իսկ հեշտերը Չէ՞ որ նաև բարդ երգերը ամեն մեկին չի որ վստահում են, չէ՞։ Հիմա կարող ենք ենթադրություն անել, որ բարդ երգերը, ռիթմիկ երգերը ոչ այնքան բարդ են եւ ավելի, հա՞։ Իհարկե։ Ինչո՞ւ։ Էլի բարդ են, բայց համ չես կարող համեմատել, որտեղ կատարողական առումով, թե այդտեղ ինչ որ հոգեվոր բան կա, որը ռիթմիկ երգերի մեջ չկա։ Համ հոգեվոր առումով, որ պետքա ավելի զգալով երգես, համ իր բարդությամբ, օրինակ սարեր կաղաչեմ, օջախում, ձախորդ օրեր, ամենաբարձագույն երգերից են աշխարհական երգերի որոնք քեզ հեշտությամբ տրվեցին թե ինչ խոսք անկախ նրանից որ վստահված էր միևնույն է բարձր եւ կարողացել հաղթահարել մեծ աշխատանքի շնորհիվ իհարկե շատ-շատ էի աշխատում բայց ինձ թվում է որ հաղթահարեցի եւ հանդիսատեսին գոհացրեցի վստահ հաղթահարեցիր Այո, ողջ եթերաշրջանի ընթացքում ընդամենը մեկ ռիթմիկ երգ կատարեցիր առաջարկում եմ հիմա լսել այն միասին Աշուխ Հավասի Նազենաս Սուլուր մենակ երկաս ինչ ասել, ուր ես գնում դու իմ հոգյատ մազենած, ես անհամբեր ճանապարհիդ կսպասեմ, դու ասում ես հազար տեսակ նազենած, նազենած, իսկ ես սերից փախչում ես յար, վազևած, վազևած, դու ասում ես հազար տեսակ նազենած, նազենած, իսկ ես սերից Vazevaz, vazevaz Դու միացնես երկուց իջած դուս աշով Թողած ինչ ես, որ չես սիրում երկուտավ Վարգարուն են օր եմ ասվել ծաղկախավ Պարտես կերցած Vazevaz, vazevaz, partes kertas du imreştan, nazenaz, nazenaz, hisseseniz pahş humesyar, vazevaz, vazevaz. Du havasu yerki Երկուշկապես սաղիկներից դալարում, Երանի թևեր անարձի դեպի դու, Կրծքից է խած բարդում է խան, Նազենաս, նազենաս, դու պարտեզից ինձ մոտ գայի, Վազևաս, վազևաս, Կրծքից է խած բարդում է խան, Նազենաս, նազենաս, դու պարտեզից ինձ մոտ գայի, Vazevaz, vazevaz
հարցրեն, եթե ունենային հնարավորություն ժամանակը յետ տալու, ի՞նչ մասնագիտություն կընտրեիր, պատկերացրու երաժշտություն գոյություն չունի, չես կարող դա ընտրել։ Դեռ շատ-շատ փոքրուց է երգում, շատ էի սիրում երգել, բայց ծնողներս միշտ ուզում էին, որ ես երգը իմ համար լինի երկրորդ մասնագիտություն, այսինքն սովորեմ համալսարան, ավելի ուրիշ մասնագիտություն, և փորձեցին, պարապելու տվեցին մաթեմատիկայի պարապում, որ համալսարան ընդունվեի, բայց չէի սիրում, չէ, ես երեք պարապունքից հետո չգնացի պարապունքի, և արդեն ժամանակ, դե արդեն 15-16 տարեկան, ծնողներս հասկացան, որ ուրիշ բան չեմ սիրում և չի կարելի մասնագիտությունը ընտրել չսիրելով, դրա համար ընդունվեցի Ռոմանոս Մելիքյանի համապետական ուսումնարան և երգով շարունակեցի, ու հիմա չեմ է պատկերացնում ուրիշ ինչ կարող եմ անել, որ չի երգել։ Պաստորեն, որտեղը լինեիր, ուր էլ գնայիր, միևնույն է պիտի ճանապարհները հատվեին ու դու էլի դառնայիր ժողովրդական երգի փայլուն ներկայացուցիչներից մեկը։ Լավ, այս համերգի ժամանակ հնչեց այն կարծիքը, որ Սուրենը կերտել է իր ձեռագիրը, ինչը սկսնակ երգչի համար չափազանց կարևոր է։ Ժողովրդական երգ, պատուհանդ բաց արա։ Գիշեր, զով գիշեր, ձեր դռնով եմ անցկելու, և իմ անքու աչքերով պատուհանիդ եմ նայում, լուսնա գիշեր, զով գիշեր, Սև աչեր իդ մեր է, պատուհանը բաց հարա, մարմար մարմինը տեսներ, արդազուքով հիլացված, Սև աչեր իդ մեր է, մայր էր կեզ բերեց
եւ սեվաչերին մերը պատուհանը ծառա մարմար մարմինը տեսնե արտածուքով դինացած սեւ սեվաչերին մերը արտածուքով Sev sev aç veri merne. Սուրեն, եթե չեմ սխալվում, նախագծի ընթացքում դու ունեիր առողջական խնդիր, չէ՞, կոկորտի հետ կապված, եւ բժիշկները քեզ խստի վարքելել էին երկել, բայց դա քեզ չկանգնեցրեց։ Եթե կարելի այս մասին։ Այո, ունեցել եմ նման խնդիր, իհարկե ոչ ոք չի իմացել դրա մասին։ Բայց մեզ մոտ գաղտնիքներ չկան, բացում ենք փակագծերը։ Ես ցույց չեմ տվել, որ ինչ որ խնդիրներ ունեմ, շատ երկելուց էր ըղել, որ արգելեցին երկելը, որտեվ պրոբլեմ ունեի։ Բայց այդ իմ համար այդ ժամանակ կարևոր չէր, քանի որ իմ համար նախագիծը առաջնային էր ու երազանք կարելի ասել։ Ինչ խնդիրների առջև կարող էիր կանգնել, եթե շարունակվեր նախագիծը եւս 2-3 ամիս եւ դու բժիշկներին չլսելով սթրեսի ընթարկեիր ծայնալ արարդ։ Դա ինձ թվում է այնպես շատ լուրջ բան չէր լինի, քանի որ լավ հանգստանում էի, լավ սնվում էի եւ անընդհատ ես այդ շրջանում արմավիրից տեղափոխվել էի Երևան եւ մենակ էի մնում, այսինքն խանգարող ուրիշ բաներ չկային, հանգստանում էի, պարապում էի միայն։ Գուցե պետք էր որ խանգարող բաներ լինել, որպեսզի նման խնդիր չլինի, որտեղ դու փաստորեն ավելի շատ էիր պարապում, քան եթե լինեին այլ զբաղմունքներ քո կյանքում։ Հա։ Լավ է, որ հիմա լավ է փաստորեն ամեն ինչ արդեն վերջնականապես առողջացել ես եւ պատրաստ ես նորից աշխատել, աշխատանքը շարունակել։ Ինչ խորհուրդ կտաս այն երկիչներին, որոնք այդ խնդրի առջև կկանգնեն։ Խորհուրդ կտամ առաջինը երկար քնեն։ Քնեն, հանգստանան, որտեվ քնելու ձայնալարերը ավելի առողջանում են։ Առաջնայինը դա է եւ շատ չերկել, այսինքն այնքան չերկել, որ արդեն ձայնալարերը վնասվեն։ Ոնց որ եղավ իմ մոտ։ Մի պահ պետք է դադարել երկելը, հա, որպեսզի վերականգնողական ընթացքը գնա նոր շարունակել, ամեն դեպքում պահպանելը պետք։ Շատ լավ, ուրեմն առողջ եղեք, պահպանեք ձեր ձայնալարերը, բոլոր երկիչներին եմ ասում, որովհետև ձեր ձայնը շատ կարևոր է մեզ համար։ Հաջորդ համերգը ամենապատասխանատու համերգներից մեկն էր, քանի որ մասնակիցները պետք է երկեին Կոմիտասի ստեղծագործությունները։ Սուրենին հաջողվեց դասական երգի մեջ պահպանել հայկական Տիրանագույն հնչերանգը։ Կոմիտաս, հովարեք։ Ամպեր, ամպեր, մի քիչ զովա
Նախագիծը Կոմիտաս երկել է իր արդեն։ Իհարկե երկել է, եւ պետք է ասեմ, որ սա այն համերգներից էր, որ իրոք շատ-շատ պատասխանատու համերգ էր, Կոմիտասին նվիրված համերգը, եւ համեմատած մյուս համերգների շատ-շատ ավելի էի աշխատում երգի վրա, քանի որ ես էլ ժողովրդական բաժինն եմ ավարտել, այսինքն դասականը այդքան էլ շատ չեմ ուսումնասիրել, իմ համար էլ ավելի բարդ էր, քան մեր մյուս մասնակիցների համար, ովքեր որ դասական բաժինն էին ավարտել։ Ինչ է Կոմիտասը քեզ համար, չէ՞ որ յուրաքանչյուր հայի համար դա մի յուրահատուկ, Կոմիտասյան ստեղծագործությունը մի յուրահատուկ տեղ են գրավում սրտում։ Ինչ է քեզ համար այն, հատկապես լինելով ժողովրդական երգիչ։ Ինչպես բոլորի համար, իմ համար էլ շատ հոգեհարազատ է։ Չգիտեմ, Կոմիտաս երգելուց լրիվ այլ բան եմ ես զգում, շատ իմ սրտին մոտիկա։ Բարի, այս երգը նախագծի ողջ պատմության մեջ հնչել է ընդամենը 2 անգամ, առաջին և 4-րդ եթերաշրջաններում և 4 տեղաների կատարմամբ։ Կարծում եմ արդեն կռահեցիք, թե որ երգի մասին է խոսքը։ Կոմիտաս, հորովել։ Thank you.
Olara yeso Oh,
Հաղորդման սկզբում ասացիր, որ ի սկզբանե չէիր եկել մրցության համար, եկել էիր պարզապես դպրոց անցնելու համար, հա, երկարվեստի, բայց համեր կար համեր, հասկանում ես, որ մոտենում ես հաղթանակին, չէ՞, եւ նույնը այդ միտքը կա, եւ արդեն բան չի մնաց, մի քիչ էլ, միթե ոչինչ չի առաջանում, մրցակցելու ցանկությունն էլ չի առաջանում, անգամ այդ ժամանակ երբ կարող ես հաղթել արդեն։ Չէ, իրոք չի առաջացել, որտեվ այդ միտքը հենց գալիս էր, ինձ խանգարում էր, չէի կարողանում լավ ելույթ ունենալ։ Դրա համար այդ ամենի չէ իմ մեջից ես լրիվ դուրս էի հանել և որպես մարցույթ չէի նայում, որպես համերգ էի։ Փաստորեն այդ մտքերը կային, խանգարումին դրա համար էիր հեռացնում, ոչ թե ի սկզբանե այդպես էիր տրամադրված։ Ահա, շատ լավ։ Փաստորեն պարզապես ճիշտ մեթոդ էիր գտել լավ ելույթ ունենալու համար։ Խորամանք ես։ Անցնենք առաջ։ Այս ելույթի ժամանակ Սուրենը դեռևս չգիտեր, որ երկում է իր բախտակցի հետ։ Երկուսին էլ հաղթանակից բաժանեց ընդամենը 1 քայլ։ Սուրեն Ավոյան և Եվաթաշյան, Աշուխ Շերամ, Զով Գիշեր։ Zov gişer duz ye, luznagın orele, nu şahşi kosiruz, hangis kes orele, eçinar hasade, im helke. Yeah.
Ֆրանսիայի դիտարաշրջանի ժամանակ եւս ժողովրդական երկերը ներկայացվում էին արդի գործիքավորմամբ։ Դրան կողմես թե դեմ որպես ժողովրդական երկիջ։ Իհարկե կողմեմ, բայց չափի մեջ։ Իսկան միքսը չի կարելի այնպես անել, որ լսողը անգամ երգը չճանաչի, թե ինչ երգա։ Ինչը այսօր պետք է ասեմ, որ շատ եմ ես արդեն սկսել լսել, որ շատ տարբեր երգիչներ սկսել են երգել աշխուհական երգերը եւ արդեն այդ միքսի չափը շատ են անցնում, այսինքն երգը անճանաչելի է դառնում։ Այսինքն նախանվագները ամբողջովին փոխվում են, երգի գարմոնիան է փոխվում, ինչը ես չէի ուզի, որ այդպես լիներ, ու շատ դեմ եմ դրան։ Բայց որոշակի փոփոխությամբ այն նորովի ներկայացնելը, ինչ խոսք գցնում ես, որ կարևոր է պարտադիր չափի մեջ։ Իհարկե կողմեմ, բայց ես շատ կուզեի, որ մի օր այնպիսի օր գար, որ մեր երգերը լսեն, հենց մեր երիտասարդությունը, հենց լսեն ոնց որ կա, մեր աշխուհական երգը շատ սիրեն եւ շատ գնահատեն։ Իհարկե վերջի տարիներին մեր շատ սիրելի շանթ հեռուստաընկերության շնորհիվ այդ ամեն ինչը շատ է փոխվել, հիմա երիտասարդությունը շատ են լսում եւ ճանաչում են բոլոր ժողովրդական երգիչներին։ Եվ կարծես թե արդեն ժամանակի հետ կարիք էլ չկա, որպեսզի այն ներկայացվի նորովի, որովհետեւ ճանաչում են, սիրում են հենց այդ մաքրության մեջ, որը որ եղել է։ Սիրել գնահատել ազգայինը, ինքը ոնց որ կա, պետք չէ օտար ինչ-որ մեղեդիներ բերել և խառնել մեր ազգային երաժշտությանը, որ ինչա թե շատ լսեն։ Պարզապես պետք է մոտ լինենք ազգային ակունքներին բոլորը անխտիր։ Անցնենք առաջ, Սուրենի այս կատարմանը սպասում էին անխտիր բոլորը։ Ձախորդ օրեր, Աշուխ Ջիվանի, դիտենք միասին։
Երկիրը ուսյա զավակին է պայ պայ ու մորբե Երկիրը ուսյա զավակին է պայ պայ ու մորբե Անքին ցեղերը թափարական Գուգանուք էր թա Անքին ցեղերը Աշխարը հյուրանոց է ջիվան, մարդիկը հյուր է, այսպես է կանոնը Կուգանուք էր թա Այսպես է կանոնը բնական Ասացիր, որ նախագծի ընթացքում ամենամտերիմ ընկերը Գրիգորն էր, իսկ հիմա նախագծի ավարտից հետո ձեր ընկերությունը շարունակվում է։ Իհարկե շարունակվում է, եւ ոչ միայն Գրիգորի հետ, այլ բոլոր մեր մասնակիցների հետ շատ մտերիմ ենք, հաճախակի ենք հանդիպում, ինչու՞ չէ, իրար խորհուրդներ ենք տալի, իմ գործիքավորումները, իհարկե իմ գործիքավորումներն են լսում իմ ընկերները, ինչ-որ մի բան ավելացնում են, ինչ-որ խորհուրդ են տալիս, ես իրանց եմ։ Այսինքն նախագիծը ավելի ամրապնդեց մեր ընկերությունը և շատ հետաքրքիր էր, երբ որ վերջում մնացել էինք արդեն երեքս, ես, Դավիթը և Գրիգորը, մեզ երգը արդեն նախորոք էին տալի, մինչև մեր իմանալը, թե ով է դուրս եկել նախագծից, դունեն գլխեն պետք է երգեինք, Եվ երեքս էլ դե պարապում էինք, բայց երեքիցս ոչ մեկ չգիտեր, թե ովքեր են լինելու եզրափակչում և ոչ։ Այն երկու հոգին, որ պետք է երգեին, բայց եղան ես ու Գրիգորը, որ երգը երգեցինք և մինչև վերջել մենք մնացինք շատ մոտիկ ընկերներ և ոչ ոք չտեսավ դեմից ինչ-որ լարվածություն մեր կողմից։ Այո, իրոք, որ վերջին համերգի ժամանակ հիշում եմ անգամ վերջում, երբ արդեն ֆինալն էր ու պիտի ձեզնից մեկը հաղթեր, եկաք բեմ գրկախառնված, ուրախ-ուրախ, այսինքն առանց մրցակցության որևէ կաթիլի երգեցիք ու գնացիք, կարծես թե պարզապես ընկերների համերգի էիք եկել, չկար մրցակցությունը, դուն են գլխեն, չէիր մրցակցում և դա այդպես էլ շարունակվեց, դուն են գլխեն Սայաչնովա վերջին կատարումը նախագծի։ Thank you.
Ծանոթ ուղեկիցներին, հետևեք հին ու նոր բացահայտումներին, լսեք հին ու նոր օրերի երգը, դե իսկ մենք անպայման կհանդիպենք։